Մերդեր Հիսուս Քրիստոս նախքան իր վերջին զատգական ընտրիկ ունենալ աշակերտներուն հետ անոնց ոտքերուն արչև խոնարեցավ եւ անոնց ոտքերը լվաց այս արարքը զարմացուց աշակերտներուն որովհետեւ չեր բադահած որ ուսուցիչը հատկապես հրյա ուսուցիչը իր աշակերտներուն արչև զունգի կա եւ անոնց ոտքերը լվա Սակայն Հիսուս այս արարքը ըրավ ոչ միայն իր աշակերտներուն խոնարհություն սովեցնելու, այլ հատկապես երկու կարևոր պատկաններ։ Առաջին Քրիստոս խոնարհությունը մարմնացուց։ Քրիստոս իր առաքելության ժամանակ միշտ խոսեցավ իրար սիրելու, իրար հարգելու, իրար ընդունելու եւ հատկապես իրար զարայելու մասին։ Սակայն այդ զարայելը չի գրնար գադարվիլ, եթե մեկը զարայի խոնար հոգին չունենա։ Որովհետև միայն սիրել չի պավեր, սերը առանցին չի գրնար գոյադվել, սիրո հետ պետք է ընկերանա խոնարությունը, զարայությունը, զոհողությունը և դարբեր տեսակի առաքինություններ։ Քրիստոս իբրև ուսուցիչ ինք գենտանի օրինակ դարձավ, թե խոնարհությունը ձարա դառնալ է ուրիշին եւ պետք է ձարայել ունենալով Քրիստոսի ոգին, Քրիստոսի սերը եւ կուրկուրանքը իրարու հանդեպ։ Իսկ երկրորդ եւ ամենակարևոր պատկամը, որ ուզեց Քրիստոս ուղղել իր աշակերտներուն եւ աշակերտներուն ջամփով փոլորիս եւ փոլոր սերունդներուն, որ Քրիստոս եւ Աստված չի զլանար իր օրհնությունը եւ շնորհքը դալու իր աշակերտներուն եւ կամ նույնիսկ փոլոր անոնք, որոնք մեղավորներ են։ Քրիստոս, գիտնալով, որ իր աշակերտները պիտի չգարենան իր հետ խաչի ճանապարհը բռնել, անոնց ոտքերը լվաց։ Նույնիսկ գիտնալով, որ անոնց մեկը հութան զինք պիտի մատնե 30 տահեգանի, անոր ոտքը լվաց։ Գիտնալով, որ Պետրոս Արաքյալ պիտի ասե մինչև մահ ետևեթ կուքամ, սակայն պիտի չգարենա իրեն գողքին ըլլալ եւ ընդագարագը պիտի ուրանա ուրիշներուն առջև, անոր ոտքերը լվաց։ Այս մեկը կնշանակե, որ Աստված չի զլանար իր ողորմությունը, իր օրհնությունը պաշխելու ուրիշին, եթե նույնիսկ մենք նույն այդ ոտքերով պիտի հերանանք իր մե, երես դարձնենք, ուրանանք եւ կամ մատնենք։ Այսպիսի սերմը այսօր մեզ կգանչե զինք ծառայելու ուրիշներուն ծառայելով։ Այս սերը անսնվիրապար, անսնուրանալով, գուկա դալու մեզի յուրականչուրիս, սակայն մեզի գինա որոշել, արդյոք պատրաստենք օրհնված ոտքերով Քրիստոսի հետևելու, եթե նույնիսկ ճանապարհը դժվար ըլլա, եւ կամ առաքյալներուն նման տգարանալով հեռանալու։